Արտերկրից Հայաստան զբոսաշրջային հոսքերը զգալի աճել են։ Այս տարվա առաջին եռամսյակում գրանցվել է մոտ 450,000 զբոսաշրջային այց, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ շուրջ 80%-ով ավելի է։ Շուրջ 90,000-ով գերազանցվել է նախաքովիդյան 2019-ի ցուցանիշը։ Միայն այս տարվա մարտին Հայաստանը եկել 160,000 զբոսաշրջիկ, այն դեպքում, երբ 2019-ին 118,000 է եղել։ Ակնկալիքները արդարացված են, իսկ կարողանում ասել եռամսյակի տվյալները ամփոփելով, քանի որ վերջին 5 տարվա մեջ առաջ եռամսյակի ցուցանիշով ամենաբարձր ցուցանիշը ունենք։ Հայաստանը օտարերկրացիներին էլ ավելի ճանաչելի ու գրավիչ դարձնելու համար զբոսաշրջության կոմիտեն աշխատում է 4 հիմնական ուղղությամբ՝ մշակութային, գաստրո և գինի, արկածային ու բնահենք։ Գերատեսչությունից նշում են, Հայաստանը միջազգային շուկայում ու հատկապես մեր երկրի համար թիրախային երկրներում ճանաչելի դարձնելու համար գործակցում են մեդիա ներկայացուցիչների, բլոգերների հետ, որոնք ժամանակ առ ժամանակ հրավիրվում են մեր երկիր, ծանոթանում ու նաև ծանոթացնում իրենց լսարանին, հային ու Հայաստանին։ Այսինքն մարդիկ իմանում են, որ կա նման երկիր, կա հետաքրքիր ուղղություն և սկսում են դիտարկել որպես իրենց հանգստի համար լավ տարբերակ։ Ամեն այցից, եթե մեդիա ներկայացուցիչներ են գալիս, մոտավորապես 5-7 հոգանոց խմբեր են, որից յուրաքանչյուրը տպագրում է առնվազն 1 հոդված Հայաստանի մասին, այսինքն 1 և ավել։ Աննա Մարկարյանը նշում է, դրական արդյունք է ունեցել նաև վերջերս միջազգային պարբերականների հետ տարվող ակտիվ աշխատանքը։ Մի շարք հանրաճանաչ պարբերականներ, National Geographic, BBC Wildlife և այլն հոդվածներ են տպագրել Հայաստանի մասին։ Բացի այդ, ներգնա տուրիզմը զարգացնելու համար կոմիտեն մասնակցում է միջազգային ցուցահանդեսների։ Վերջինը ITB Berlin-ն էր, որտեղ Հայաստանը ներկայացրեց իր պոտենցիալը զբոսաշրջության ոլորտում ու հիմա ակտիվ իրականացվում է փոխճանաչողական այցերի ծրագիրը։ Արդեն իսկ իրականացվել է Գերմանիայում և Ֆրանսիայում, նախատեսվում է առաջիկայում նաև Բալթյան երկրներում։ Այսինքն մենք ներկայացնում ենք Հայաստանը իր բոլոր ուղղություններով այնտեղի զբոսաշրջային օպերատորներին, գործակալներին, ինչպես նաև մեր բիզնեսի տուրօպերատորների կոնտակտները փոխանցում ենք իրենց, որպեսի աշխատանքը ավելի հեշտ լինի B2B ձևաչափով։ Վերջին շրջանում այլ երկրներից դեպի Երևան բացվող ուղիղ չվերթները նույնպես նպաստում են զբոսաշրջային այցերի ակտիվությանը, ասում է զբոսաշրջության կոմիտեի ներկայացուցիչը։ Այս տարվա առաջին եռամսյակի ներգնա տուրիզմի բարձր ցուցանիշը ապահովել են հիմնականում Ռուսաստանից, որը կազմում է 53%, Վրաստանից 12%, Իրանից 6%, Ուկրաինայից, Միացյալ Նահանգներից և եվրոպական մի շարք երկրներից եկածները։ Իսկ նրանցից քանիսն են մեր հայրենակիցները դեռևս պարզ չէ, բայց այդ համակարգը ստեղծելու ուղղությամբ ևս աշխատանքներ են տարվում, ասում է զբոսաշրջության կոմիտեի միջազգային համագործակցության վարչության պետի տեղակալը։ Վերլուծություններ են տալիս, որ տարվա կտրվածքով երկրորդ, երրորդ եռամսյակները ավելի շատ են լինում, քան առաջի և չորրորդ եռամսյակները։ Իսկ թե որ զբոսաշրջային ուղղությունն է Հայաստանում ամենապահանջվածը, մեզ վստահեցնում են, բոլորի պահանջարկը կա, բայց եթե նախկինում ավելի շատ զբոսաշրջ մեր երկիր բերում էին մշակույթը, պատմությունն ու տեսարժան վայրերը, այսօր նկատելի թափ է առնում նաև գաստրո, գինի, արկածային ու արշավային տուրիզմը։ Լիլի Դանելյան, Էդգար Դավթյան, Լուրեր։